Գյումրու Գեղագիտության ազգային կենտրոնում վերաբացված գրական ստուդիան ղեկավարում է բանաստեղծուհի Երեկան փող գրական գեղարվեստական թերթի խմբագիր Ռոզա Հովանիսյանը։ Այս ստուդիան իր գործունեությամբ նպատակ ունի արդի փորձություններից պաշտպանել ու անաղարտ պահել մեր մայրենին։ Փորձը եղել է եւ ժամանակների թելադրանքն այնպես, որ մենք պետք է իսկապես բացահայտեինք նաեւ մեր ժամանակներում այն ստեղծագործողներին, որոնք գալու են եւ պետք է իրենց թևերը ու միտքը բացեն վաղվա թրիճկի համար։ 10 տարեկանից մինչև չափահաս ստուդիայի սաների համաչափ տարիքային սահմանափակում չկա։ Նրանք 1.5 տարի հաճախում են գրական ստուդիա, սովորում գրակետ խոսք հաղորդակցություն։ 60 սան ունի ստուդիան։ Նրանք մաքուր գրական հայերենն ու գրաբարն ուսանելու ցած նաև երգում են, ցանկում գերակշիռ են խաղիկները։ Ծովես քո ծովի կապույտ դալիքի մատա, համբույրը առնել յարիս նրա աչերի մատա։ Այսօրվա ստեղծագործողը անշուշտ պետք է լավ իմանա այն շերտերը, լեզվական այն շերտերը, որոնք ոսկու հանքի պես կարող են բացվել շնորհիվ գրաբարի։ Ստուդիա հաճախող սաների չատերին նաև հնարավորություն է տրվում իրենց մտքի թրիճկը տպագրել։ Սա ինքնահաստատման է նրանց տանում։ Լինելով Երեկան փող թերթի գրական մշակութային թերթի խմբագիրը, մեր երիտասարդ ստեղծագործողներին կարողանում եմ ներկայացնել նաև Երեկան փողի սրբազան դող դեշտարությամբ Սյունակում։ Ռոզա Հովանիսյանի կարծիքով պետք է շատերին վարակել ընդերցասիրությամբ, տանել նրանց այդ կախարդանքի դիրքը, բացահայտել գեղարվեստական գրքի եւ սոցցանցի տարբերությունը։ Եթե թողնենք մենք միայն սոցցացերի մակարդակով ընդերցելուն, երբեմն ստացվում է, որ թացը չորից չեն կարող զանազանել, բայց լավ քիմք ունեցողը, մշակութային, այսպես լավ քիմք ունեցողը, գեղագիտական ճաշակ ունեցողը լեզվի հարցում անմիջապես կողմնորոշում է մի քանի տող կարտալուց հետո կողմնորոշում է, թե ում կարելի ընդերցել։ Իհարկե, պետք է նոր սերնդին ուղղորդել։ Բավականին շատ բան եմ սովորել, սովորել եմ առաջին հերթին իմ ստեղծագործությունները ճիշտ ներկայացնել, սովորել եմ ինչպես ճիշտ գրել, ուսումնասիրում ենք այստեղ մեր օրյագրողներին, սովորում ենք ճիշտ կարդալ, սովորում են գնահատել գրականությունը։ Մեզ սովորեցնում է ճիշտ խոսք։ Ճիշտ խոսել, այսինքն ոչ միայն որպես գրական խոսքը, այսինքն ոչ միայն ուղղագրության առումով, ոչ միայն իր կանոններով, քերականական առումով, այլ նաև խոսք որպես հայոց լեզու, իր հնչերանգով եւ տարերի ճիշտ արտասանությամբ, այսինքն հենց ինքը ուղղախոսությունը։ Լուսնե Պողոսյան, Արման Գասպարյան, Օրագիծ։